Եթե որևէ մեկը փորձի փողոց տանցնել չնախատեսված վայրով, ապա նկատողություն կստանա ոստիկաններից եւ կարժանանա վարորդների ամենաթունդ կշտամբակներին, սակայն այս գետն անցումով անցնելը նույնպես անհնար է։ Այս աստիճանները հաղթահարելու համար մեծ համարձակություն է անհրաժեշտ։ 2016-ի հենց առաջին օրվանից քաղաքն անցել էր ձյան տակ, փողոցներն ու մայթերն անանցանելի էին։ 7 օր անց գրեթե ոչինչ չի փոխվել։ Ինչ վիճակ է, ես մեքենա եմ շուտ, հլա նայեք ինչ ձևով եմ քշել։ 3 անգամ ավարիայից եմ բրդել։ Էսի պետությունն է։ Նորմալ չէր։ Կարել էր նախորոք որոշ չափով գոնե պաշտպանվել։ Երեք ընկերն ոտքս ցավում, լավա չեմ կոտրվել։ Ես ինչքանի ուրա չեմ կարողանում տնից դուրս գամ, վախենում եմ։ Ասում են, որ մաքրում են, ես բան չունեմ ասելու։ Դուք ինքներդ էլ լավ գիտեք, լավ լսում եք, մաքրած փողոց, հա։ Մարդիկ քաղաքապետ Աննի աշխատանքից բողոքելով փորձում են ինքնուրույն մաքրել շրջակայքը հնարավոր վատ հետևանքներից խուսափելու համար։ Դու մենք դրան դեմ ենք, ունա մաքրեն, աշխատողը մտում ջուր գալիս, որ չեն։ Մի բան չեն։ Ես աշխատում եմ այստեղ կապի եւ տրանսպորտի նախարարությունում։ Իմ ոտքի տակ մաքրում են, որ դե մաքրողը պետք է մաքրի։ Սա քաղաքը տենում եք, ման է գալի, տեսնում եք, չէ՞ ինչ վիճակ է։ Տոնական օրերին երևանցիները բացի ձյան ու սառույցի առատությունից նաեւ աղբի առատություն տեսան։ Երրորդ մասի կողմերը, բակերի տեղերը, աղբահանությունները չեն տարել։ Ես այսօր գալիս էի, թափված էր։ Ի դեպ, այս օրերին շատ են եղել նաև բուժկենտրոնների վնասվածքաբանության բաժիններ դիմողները, ամեն օր մոտ 7 մարդ կոտրվածքով տեղափոխվել է հիվանդանոց։